Ողջունում եմ բոլորին իմ ալիքում, շարունակում ենք մեր գործունեությունը Ethereum Proof կայքում, այլ ճիշտ Ethereum Coin, որը փոխվեց և դարձավ արդեն Ethereum Proof, ուղղակի փոխել են դոմենը ու վերջ, մնացած տվյալները մեր բոլոր հա մնացել են նույնը։ Ուրեմն եկեք տեսնենք նախ առաջինը կայքը քանի օր աշխատում արդեն։ Լինքը ես կթողեմ նկարագրությունների բաժնում, անպայման գրանցվեք, բազմի թողեք այս կայքը գումար աշխատելու համար։ Կայքը մեզ տրամադրում է մինչև 625% գումար, դե իհարկե կան նյուանսներ, որոնց մասին ես խոսել եմ նախորդ վիդեոներում, կարող եք նայել, անպայման նայեք, ստացի, որովհետև շատ կարևոր քայլեր են, որոնք պետք է անեք, որպեսզի ամեն ինչ շատ ճիշտ ընթանա։ Ընդհանուր կայքը իրենց ինչա ներկայացնում, ներդրումային կայքը, ստեղ մենք ներդրումներ ենք կատարում և ստանում ենք տոկոսներ ամեն 10 րոպեն մեկը։ Կայքը աշխատում է արդեն 13 օր և կցանկանայի նաև կիսվել իմ արդյունքներով, եկեք սեղմենք կաբինետ և տեսնենք 11200 ռուբլի ես կանխիկացրել եմ, մեզ 761 կանխիկացնենք, համարյա թե 12000 ռուբլի ես աշխատել եմ ընդամենը 13 օրում, ինձ թվում է շատ լավ է, օրեկան համարյա թե 1000 ռուբլի հա կողքից ես գումար ունեմ այս կայքում։ Ուրեմն եկեք տեսնենք դեպոզիտները, արդեն 5-րդ դեպոզիտս ավարտեց իր աշխատանքը 500 ռուբլի և այսօր առավոտյան ավարտեց, հիմա ստատուս ակրիտ, աշխատող դեպոզիտ հիմա չունեմ և առաջարկում եմ նորից ներդրումներ կատարենք։ Դրա համար նախ առաջինը սեղմում ենք Vivid, կանխիկացումը հիմա կկատարենք, տեսնենք երբ կհասնի գումարը, ընդհանրապես վարկանական է նստում, եթե ինչ-որ պրոբլեմներ չեն լինում կամ տեխնիկական աշխատանքներ։ Սխում ենք դալի, 763, խնդրեմ, Vipot успешно подтверждена, հաստատվեց, 1700 ռուբլի ունենք, աբնավից ենք տալիս և արդեն կա 2500 ռուբլի, որից դե բնականաբար 500 ռուբլին հիմա ես նորից ներդրում կկատարեմ, սխում ենք տարիֆային համակարգ առաջի, նյուանսը, որի մասին ես խոսել եմ նախորդ տեսանյութերում և հիմա էլ կխոսեմ, դա նաև, որ առաջին տարիֆային համակարգում ենք միայն ու միայն ներդրում կատարում և կատարում ենք մաքսիմում 1000 ռուբլի ներդրում և այդ դեպոզիտը սպասում ենք մինչև ավարտի իր գործունեությունը, սխում ենք դալի, հիմա ցույց տամ ուղղակի ներդրումները ինչպես եմ ես կատարում, ավտոմատ կերպով ինքը մեզ տեղափոխում է Pair-ի վրա օրինակի համար և քայլում ենք, նո, այսինքն ստանդարտ քայլերն ենք կատարում ներդրումը կատարելու համար, պատվերդից գրում ենք MasterKey եթե կա և վերջ։ Հիմա հետ ենք վերադառնում կայք ու տեսնենք ինչա լինում, խնդրեմ, ստատուս ուսպեշնը, մտնում ենք դեպոզիտի բաժին և կարող ենք տեսնել, որ ստատուս ակտիվ են, խնդրեմ, արդեն կա, ու երկրորդ էջա բացվել, ավտոմատ կերպով 6-րդ դեպոզիտը սա և դա խոսում է նրա մասին, որ կայքը շատ լավ աշխատում է, ամենակարևորը, որ ճիշտ աշխատեք, ոնց որ ես նշեցի, մաքսիմում կատարում ենք 1000 ռուբլի ներդրում մեկ անգամ և ներդրում ենք կատարում միայն ու միայն առաջին տարիֆային համակարգի վրա, քանի որ մնացած տարիֆային համակարգերը ներքին կարգով ոնց որ ինձ հասել այդ ինֆորմացիան չեն աշխատում և ժամանակից շուտ բլոկվում են կամ տորմուզ են լինում, ու ոբշեմ ամենակարևորը դա է, որ իմանաք։ Խնդրեմ, իմ դախոդները կարող եք տեսնել, օրա եղել 800 եմ աշխատել, օրա եղել 500, 300, 500, 700 ու խառը և սենց 4000, մի օր եղել է, որ 4000 եմ աշխատել։ Դե իհարկե կա պարտնյորը, դուք կարող եք մարդ հրավիրել, ոնց որ ես օրինակ 208 հոգու ես հրավիրել եմ ստեղ, ընդամենը 13 օրվա ընթացքում 208 հոգի մարդ եմ հրավիրել, ինձ թվում է շատ լավ արդյունք, 3000 ռուբլի ընդհանուր ներդրում եմ կատարել և 12000 կանխիկացրել, չհաշված դաժը, որ 7373, ստացի 7373, շատ ու պլյուս 74, շատ սիրուն թիվա, եթե հանենք հա նույնիսկ ես ռեֆերալնի իմ գումարները 4637, 1500 ռուբլի ես մաքուր պլյուս եմ, պլյուս 500 ռուբլի էլ ես հիմա դեպոզիտ ունեմ, որ ինձ բերվել է մոտավորապես 700 ռուբլի գումար, այսինքն 2000 քանի ռուբլի ես աշխատել եմ, դա էլ ասում է, որ X2 հաստատ աշխատել եմ իմ ներդրած գումարից և կամ բոնուսներ, որոնք կարող եք ստանալ ամեն օր 2 անգամ, ստեղ կարող եք մտնել բոնուս, կարդալ, շատ հեշտ է և ես արդեն խնդրեմ քանի անգամ ստացել եմ էլի 100 ռուբլիներով ու շատ լավ է։
Այսքանով վերջացնենք, նաև հիմա խաղարկությունը կատարենք նախորդ 2 թե 3 վիդեոներում ես չեմ կատարել խաղարկություն, հա վերջի 2 վիդեոներում չեմ կատարել խաղարկություն։ Հիմա կապիրովեց ադրես, դնում ենք ստեղ, սխմենք զագրուզից, տեսնենք քանի մասնակից ունենք մենք, 4 մասնակից, շատ քիչ է, կստացի, խիչեք մասնակցում, ժող, մենք խաղարկություններ ենք անում, ամեն տեսանյութում խաղարկում ենք 1-ից միջև 50 ռուբլի գումար։ Մարսպետ Հակոբյան, խնդրեմ, շնորհավորում ենք, մշտական կստացի մասնակիցներից, ձեզ ընդհանրապես գնում եմ դնել լայք և գրել մեկնաբանություն այս տեսանյութի տակ։ Ահան, հիմա մեկ էլ վերջի տեսանյութը, էլի խաղարկում ենք, կապիրովեց և դնում ենք ստեղ, no comment, comment չկա, թե comment-ը փակ է եղել, չեմ հասկանում, չեմ հիշում, չէ, comment չկա ժող, խի comment չկա գրած, չգիտեմ, զարմանում եմ, բայց գրեք, մասնակցեք, խաղարկում ենք ամեն օր, չգիտեմ, խի չկա։ Լավ, այսքանով վերջացնենք, դրեք լայքեր, բաժանորդը գրեք մեր ալիքին, սպասեք նոր տեսանյութերի, ամբողջական ինֆորմացիա բոլոր կայքերի մասին մենք տեղադրում ենք մեր Telegram-ան ալիքում, անպայման բաժանորդը գրվիր և ստացիս տեղել լիքը բաներ են գրում, անպայման մասնակցիր և հաղթիր գումար, հաջողություն։